ինչպես կազմակերպիչն ու կոմիտեի դասված, որ փոփոխում արտադրական իրավունքի մասին, բայց այդ իրավունքը դուք բոլոր գիտեք, որ շատ ընդգրկում է, երբ բնականաբար այս ֆորմատով ընդհանրապես խոսել արտադրական իրավունքի մասին, ուղղակի հնարավոր չէ, դրա համար ես դրանից առանձնացրել եմ միայն մի բաղադրիչը, դա անկախ և անաչառ դատարանի բաղադրիչն է, այսինքն յուրաքանչյուրիս իրավունքը, որպեսզի մեր գործը քննվի անկախ և անաչառ դատարանի կողմից։ Այն հիմնականում այս բաղադրիչին ուշադրություն կդարձա և նկատեցի նաև երբ որ արդեն մոտեցա, որ ըստ էության դա հենց ի նկատի են ունեցել ոնց որ թե կազմակերպիչները, հենց անկախության հարցերին անդրադառնալը։ Նախ սկսենք նրանից, որ դատական իշխանության անկախությունը ոչ միայն սահմանադրական սկզբունք է, այսպես ասեմ, այլ նաև միջազգային սկզբունք է, մարդու իրավունքների պաշտպանության միջազգային սկզբունքներից, այսինքն այն դուրս է եկել երկրի սահմաններից, ցանկացած երկրի սահմաններից դուրս է, ինչու, որովհետև այն մարդու իրավունքների պաշտպանության նախապայմաններից մեկն է, սովորաբար արդարություն փնտրող և ակնկալող յուրաքանչյուրի համար այդ իրավունքի ապահովման կարևոր տարր է հանդիսանում դատարանի անկախությունը և ոչ թե դատավորի արտոնություն կամ դատավորի իրավունքից, օրենքից անկախ լինելու հանգամանք, այսինքն առաջին հերթին անկախ դատարանը անհրաժեշտ է մարդուն, ոչ թե դատավորին։